24-ժամ անդադար որակել երաժշտություն եւ կատարումներ, ցանկալի ձայներ եւ բազմաժանր երգեր ըստ ձեր տրամադրության։ Արմանդ Ռադիոկայան, ձեր ողջ օրվա երաժշտական ուղեկից։ Առաջարկ BSP տրանսպորտային ընկերության կողմից։ Այսուհետ դուք կարող եք տեղափոխվել Լոս Անջելեսից Լաս Վեգաս եւ հակառակը՝ շքեղ Մերսեդես մակնիշի ամենագնացներով եւ իհարկե գրագետ վարորդների օգնությամբ։ Տեղերը ամրագրելու համար պատվիրել նախապես զանգահարելով 818-447-7887 հեռախոսահամարով։ Դարձրեք ձեր ուղևորությունը հաճելի, մատչելի եւ բարձրակարգ BSP տրանսպորտային ընկերության օգնությամբ։ It's new, it's exciting, it's big. It's the grand opening of the second Walker Superstore, now open in Henderson. Come see our huge, beautiful showroom. Unbelievable selection. Everything for your home. Don't miss grand opening weekend for free food and entertainment. Plus, enter to win a $10,000 shopping spree giveaway. Shop, celebrate, and save at your favorite Walker Furniture location, Martin Luther King or Sunset and Marks in Henderson. Baba kon koydu ki çeyle. Rayat abi, sapa abi, sapa abi. Otomne to çavu. Sa sa te ye sa to ne bu atamız sala. Proteze sa çartmen. Ama protez inço. Dangerous. Baba şok et, varsa ise mil öpem yutsel ve kumamak. Alo, Valentin! İşte kuyruk sabatası! Şu tekek! Hazır can, hayır. Hayır. Tamam, şimdi çok kalanak her tasar açıksak. Tati can, hangisiniz değil? Şu kıkkan Smile-ը Dental ատամնաբուժական կենտրոն, բարձրակարգ եւ որակյալ ծառայություն, բրեյքերներ, ատամնահեմներ, շապիկներ, իմպլանտներ, ձեզ այս հարցում կօգնեն մեր փորձառու բժիշկները։ Այ մարտենա սրակի պրոֆեսորի վրա բրեստեր կարանդը, աստեղամեն չկարանդը։ Դեք, հեղուշ, աղջի, իմացել եմ հարցի ծրված ատամները, որտեղ կարա սարքել տասը։ Այդտեղ սև ավտոյով են տանամ, սև ավտոյով։ Smiles Today Dental, գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում։
հաղորդման գլխավոր հովանավոր Vegas Beauty Skin Center. Love is the essence of beauty, and at Vegas Beauty Skin Center, we love what we do. Fall in love with your skin again. From our laser services to eyebrow threading and facials, everything we do at Vegas Beauty Skin Center is about helping you look your best. Come to Vegas Beauty Skin Center, where every client is number one. Call 702-722-6464. LVAC members receive 20% off all services. Հալելույս Արմանթի համով, հոտով, հավեսով, մշտական ունկնդրին։ Բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, Las Vegas-ի միակ հայկական Armand TV ուղիղ եթերում կրկին բարի լույսն է։ Այսօր օրը ուրբաթ է աշխատանքային վերջին օրը եւ մեր տրամադրությունը շատ բարձր է, ինչպես միշտ։ Շատ, քանի որ այսօր հոկտեմբերի 19-ն է, իսկ ինչ պլաններ կա շաբաթ-կիրակին։ Շաբաթ-կիրակին կարծում եմ կանցկացնեմ ընկերներիս եւ հարազատներիս հետ, իսկ դու։ Իսկ ես շաբաթ օրը ունեմ մատաղ գնալու։ Հավիրել են մատաղի եւ դտենց է սկսել օրը խաշով, մատաղով, խորովածով, վերջում է երեկոյան թեյը մի հատ գեղեցիկ քեյքով։ Հակոբ, քեզ վրա մեկ է ոչինչ չի կարողանում անդրադառնալ, դու մեկ է շարունակում ես քո այդ սնունդը։ Եվ սիրելի հեռուստադիտող, մենք չենք կարող չանդրադառնալ մեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրթիռահրետանային զորքերին, այսօր նրանց օրն է, շնորհավորում ենք բոլոր հրետանավորներին, հրթիռային զորքերին եւ չմոռանանք ասել, որ այն հիմնվել է 1993 թվականի սեպտեմբերի 30-ի հրամանով, որը որ ստորագրեց այն ժամանակվա պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը։ Միանում եմ քո շնորհավորանքներին եւս եւ ինքս էլ շնորհավորում եմ եւ մենք ունենք տեսանյութ, դիտենք եւ վերադառնանք։ Գլխավորը ճիշտ նշանառությունն է ութիրախի անվրեպ խոցումը։ Այս շաբաթ զինված ուժերի հրթիռահրետանային զորամասից մեկի ճամբարային հավաքի շրջանակում անցկացվեց քրակային զորավարություն։ Տղաները անվարան էին ու անվրեպ, թիրախներն էլ խոցվում էին մեկը մյուս հետևից։ Շատ կարևոր է այս ամեն ինչը, որ կարևոր ժամանակ կարողանանք ամեն ինչ անենք նորմալ։ Մարկոցի կազմով անցկացված զորավարության նպատակն էր համրապնդել տեսական ու գործնական պարապմունքներին ձեռք բերված գիտելիքները, ընդհանուր գնահատական տալ ստորաբաժանման մարտական պատրաստությանը։ Կրակելու բանը ասեմ, չես պատկերացնում, որ ես մի փոքր բանը կար այդքան մեծ գործողություն կատարել, այդքան մեծ նշանակություն ունի։ Յուրաքանչյուր այսպիսի գործնական վարժանք ակամայից ամրապնդում է զինվորների առանց այնել բարձր մարտահրամասնագիտական պատրաստությունը։ Բացի այդ, դրանք ոգևորում ու իմաստավորում են զինվորների ծառայությունը, օգնում առավել եռանդով լցվելու ուսմանն ու օր առօր պատվախնդրորեն կատարելագործելու նախկինում ցուցաբերած արդյունքները։ Մարդկոց ավելի վարժում է ռեալ մարտական գործողություններին մոտեցված պայմաններում։ Հետաքրքրությունն է առաջանում ավելի շատ, իրանք են միշտ զորամասն պարամունքների ժամանակ սպասում, երբ պետք է կա ճամբարային հավաքները, որպեսզի կատարեն իրական կարագոցներ, այդ ամեն ինչը զգան։ Համազարգների դրանցից ծնունդ առնող ադրենալինի, փոշու ու լարված հույզերի շրջապտույտում գործին վստահաբար տիրապետող սպայի հանդարտ կեցվածքով դիտակետում առանձնանում էր Քրիստինե Մկրտչյանը, քրակային զորավարությանը ներգրաված գեղեցիկ սեռի միակ ներկայացուցիչը։ Քրիստինեն հպարտությամբ է նշում, 3 տարի է ինչ տղամարդկանց համահավասար ծառայում է զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում, արեստավարության ու սեփական ուժերի հանդեպ վստահության գրավականն էլ, կամային հատկանիշներն են ու կարծատիպերին հակառակ գործելու խիզախությունը։ Առաջի անգամ է չի, որ մասնակցում եմ նման ճամբարային հավաքների ուսումնական դասերի, բայց այլ ամեն անգամ ես գում եմ, որ այլ ավելի եմ կատարելագործում իմ ունակությունները։ Ի դեպ, զորավարության ընթացքում առաջին անգամ կիրառվեց այսցիոնը ռադիոլոկացիոն համալիրը։ Ռուսաստանի Դաշնության ռազմարտությունաբերության նորագույն այս հասարակավորումը հայտնաբերելով եւ ավտոմատ հաշվարկելով հակառակորդի արձակած արկի արագությունն ու թռիչքուղին, հնարավորություն է ընձեռում բացահայտել այն արձակած ականանետների, հրետանային միջոցների եւ շարժվող նշանակետերի կոորդինատները։ Սարքը ունի բազմաթիվ հնարավորություններ, որը առավելություն է տալիս արագ եւ ճշգրիտ կողմնորոշվելու հակառակորդի քրակային դիրքերը խոցելու նպատակով։
Ընդհանուր առմամբ զորավարությունը հրդեհ հայտնել է ստորաբաժանման անձնակազմին առավել արդյունավետ գործելու արեստավարժությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց դարձավ զարգացնելու ստորաբաժանման զինծառայողների փոխգործակցելու ունակությունն ու համատեղ աշխատելու արդյունավետությունը։ Նրսես Իվանյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Երկին անգամ եւս ուզում եմ շնորհավորել էլի մեր հրետանավորներին։ Լավ եղեք, ամփորձանք եղեք։ Աստվածաթող ընդհանրապես ձեզ այդ հրետանին պետք չգա օգտագործելու, բայց քանի որ մենք գիտենք ինչպիսի վիճակ է մեր սահմանում, հրետանին միշտ էլ համարվում է պատերազմի աստվածը։ Հակոբես, դու ինքդ ծառայել ես հայոց բանակում։ Ես ծառայել եմ 98-ից 2000 թվին ծանր հրետանու գնդում, Գյումրիի Կայազորի ծանր հրետանային գնդում։ Այս շնորհավորանքներին նաև ուզում եմ ավելացնել քեզ։ Քեզ ձել եմ շնորհավորում։ Այ ես չգիտեի հենց նոր իմացած, շնորհավորում եմ ինչու՞ չէ նաև այսօր քո տոնն է։ Շնորհակալություն։ Եվ իհարկե հոկտեմբերի 19-ը 1870 թվականի այս օրն է ծնվել Աթաբեկ Խնկոյանը, այլ կերպ ասած ճիշտ անունը Աթաբեկ Հովանեսի Խնկոյան։ Նա եղել է հայ մանկագիր, վաստակավոր ուսուցչուհի, ուսուցիչ, ներողություն, եւ նա մահացել է հոկտեմբերի 8-ին 1935 թվականին 64 տարեկան հասակում։ Իսկ թաղված է Կոմիտասի Պանթեոնում, եւ մենք ունենք Հայաստանում Աթաբեկ Խնկոյանի անվան, այսպես ասած, գրադարան, որտեղ որ այցելում են այն աշակերտները, ովքեր գտնվում են 4-ից 5-րդ դասարանի միջանկյալ տարիքում։ Եվ չեն կարող չնշել, որ այսօր աշխարհահռչակ ամերիկացի բռնցքամարտի Կևենդեր Հոլիֆիլդի ծննդյան օրն է, նա ծնվել է 1962 թվականին եւ նա եղել է ծանր քաշային։ Ընդհանուր ունեցել է 57 մենամարտ, որից 44-ը հաղթանակ, մոտ 29 նակաուտով, իսկ 10 պարտություն, 2 ոչ ոքի եւ 1 չկայացած ուրեմն մենամարտ։ 1997 թվականին նա մենամարտում է Մայք Թայսոնի հետ երկրորդ անգամ մաչ ռևանշա ունենում եւ զայրացած Թայսոնը ուրեմն վերջում որոշում է, այսպես ասած, կծել Էվենդեր Հոլիֆիլդի աջ ականջը եւ մենք ունենք տեսանյութ, խնդրեմ դիտենք այդ ոչ թե գեղեցիկ, այդ ահավոր պահը, երբ որ նա կծում է ականջը։ But this has been a much better round for Tyson. He's getting off first. He's landing with effective punches. Oh, and some nasty stuff in there. There needs to be a bite almost. Holyfield is very unhappy. Look at this. It looked as if Tyson bared his teeth at one stage in the exchange. Yes, bit I his think ear. He bit his ear. That's what Holyfield was in. A lot of pain from that. You see the blood on the ear. That was definitely a bite. Well, feelings are running very, very hot indeed in there. Holyfield was outraged by that. Now what is the referee going to do about that? 1 point deduction for Tyson. 1 point deducted from Mike Tyson for biting Holyfield's ear. Now let's take a look again. Yes, it's just here. He gets into the position there. Watch. You see he stays there. There he bites him there. You see him lift his teeth. And Holyfield in agony at that point, trying to rip free in an awful lot of pain. Mm-hmm.
Ահա դուք տեսաք տեսանյութը, թե ինչպես է Մայք Թայսոնը կծում Էվենդեր Հոլիֆիլդի ականջը, եւ նրանք մի որոշ ժամանակ իրար հետ չեն շփվում, չեն խոսում իրար հետ, բայց Էվենդեր Հոլիֆիլդի ծննդյան օրը Մայք Թայսոնը որոշում է բարիշել եւ գնում է վերադարձնել հետ կես ականջը եւ դիտենք տեսանյութը։ I'm sorry, Evander. It's your ear. There, he bites him there. You see him lift it. My ear. I kept that in formaldehyde. Thanks. Ահա դուք տեսաք, թե ինչպես է նա վերադարձնում ականջի մի հատվածը, որը որ նա կծել էր եւ գիտես, ես իրականում չգիտեի, որ նա ականջն է վերադարձնում, հենց այնպես ասեցի, ծնունդն է, երևի ականջի կեսն է ետ բերել։ Լավ նվեր էր, բայց իհարկե, եւ իհարկե չեն կարող չնշել, որ այսօր մենք ունենք տեղեկություն World Tourism Organization-ի United Nation-ի պատկանող տվյալներով, անցած տարի Հայաստան այցելած տուրիստները ծախսել են մոտ 1 միլիարդ 120 միլիոն դոլար, որը որ լավ ցուցանիշ է եւ դա օգնում է Հայաստանի էկոնոմիկային։ Եվ 2017 թվականին Հայաստանը այցելել է 1 միլիոն 495 հազար մարդ։ Ես վստահ եմ, մյուս տարի ինձ թվում ավելի շատ մարդ կգնա։ Մենք էլ կավելանանք։ 1 միլիոն։ Մենք բոլորս Armount-ի կազմով կավելանանք, կգնանք Հայաստանից նկարահանումներ կանենք։ Ինչու՞ չէ։ Իսկ Վրաստան այցելել է, մեր Արևան Վրաստան այցելել է 3.4 միլիոն մարդ եւ ծախսել է 2 միլիարդ 751 միլիոն դոլար։ Դե ինչպես միշտ, սիրելի հեռուստադիտողներ, մենք բոլորս էլ գիտենք, որ ԱՄՆ-ն, Ամերիկայի Միացյալ Նահանգները միշտ առաջատար տեղում են եւ ընդհանուր ቱրիզմով ծախսած գումարը կազմել է 211 միլիարդ դոլար։ Չենք կարող ուղղակի համեմատել Միացյալ Նահանգները Հայաստանը կամ Վրաստանը, որովհետև Հայաստանը փոքր է, եթե ունենայինք այնպիսի մեծ տարածք, ինչքան որ ունի Միացյալ Նահանգները, ես կարծում եմ, որ հաստատ մենք կլինենք առաջատարը։ Հուսանք, որ դա տենց էլ կլինի։ Իսկ այսօր մեկ ուրիշ ծնունդ ունենք եւ սկզբից խնդրում եմ դիտենք տեսանյութը, հետո վերադառնանք եւ շարունակենք։ No sabías amar. Yo que puedo sentir de tu piel el calor. Por amor aprendí a llorar. Nada yo te pedí, pero tanto me das que mi mundo lo has hecho cambiar. Yo que a nadie creí, hoy que tan cerca estás. Por amor aprendí a llorar. Հեռուստադիտողներ, ինչպես դուք հասկացաք, այսօր մեքսիկացի կինոդերասանուհի Վերանիկա Կաստրոյի ծննդյան օրն է։ Վերանիկա Կաստրոն հայտնի էր ֆիլմից, որը որ կոչվում էր Հարուստներն են լաց լինում, Բագատե Տոժը պլաչե։ Դա առաջին հեռուստասերիալն էր, որը որ ուրեմն ցուցադրվեց Հայաստանում, առաջիններից է, որը որ ցուցադրվեց Հայաստանում։ Սերիալը նկարվել էր 1979 թվականին, բայց չգիտեմ ինչ-ինչ պատճառներով Հայաստան հասավ 90-ականներին, եւ այդ ժամանակ, երբ որ կային հովարային անջատումներ, ուրեմն ես հիշում եմ, որ մարդիկ, ասենք հենց լույսերը անջատվում էր, մարդիկ վազում էին դուրս, թե տեսնեին ում մեքենայի վրա դրած էր այն փոքր հեռուստացույցները, որ ասենք նայեն, թե նայեն, թե ասենք Վերանիկան ինչ արեց այդ օրը, ոնց արեց։ Այ հիմա դու ինձ պատմում ես, բայց ես այդ ամեն ինչից ընդհանրապես տեղեկություն չունեմ։ Չէ, ինձ ես ծնվել եմ այդ թվականներից շատ ավելի ուշ։ Եվ գիտեք, մենք
ունենք լավ տեսահոլովակ, բայց միջև տեսահոլովակը մենք ասենք, որ ինչպես մենք բոլորս էլ գիտենք, շատ հայտնի երաժիշտներ ուրեմն ապրում են արտ երկրներում, որից մեկն է Արա Մալիկյանը, նա ծնվել է Բեյրութում 68 թվականին, բայց հիմա նա բնակվում է Մադրիդում, Իսպանիայում, դիտենք տեսահոլովակը և արդեն դուք դատեք. Տեսանք մեր ազատ ոչի ջութակահար Արա Մալիկյանին, նա ուրեմն շատ դժվար է իհարկե թռվռալով նվագել,
Բայց փաստորեն ես կարծում եմ դա տահանդից էլ ավելի մեծ է այդպես թրվռալով, պարելով ուրախ զվարթ կատարել։ Եվ իհարկե ուզում եմ անդրադարձ կատարեմ Հակոբ մեր Facebook-յան ընկերներին, ովքեր որ մեզ գրում են, Kevin Karenyan, good morning Masha, good morning Հակոբ, բարի առավոտ ձեզ, happy Friday, շնորհակալ ենք ձեզ նույնպես, բարի Լույս Հայր ջան, բարի Լույս Գայանե Ադամյան, շնորհակալ ենք ձեր ողջունների համար, ուրախ ենք որ մեզ միացել եք, Սվետլանան է մեզ գրում, բարև բոլորին, Արմինե, good morning, բարի լույս բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են, բարի լույս Մաշա եւ ուտող խմող Հակոբ։ Բարի լույս։ Բարի լույս, բարի լույս Հայր ջան, շնորհավորում եմ մեր բոլոր հրթիռահրետային զորքերի տոնը, շնորհակալ ենք, բարի լույս Արմոս, Ինգան է մեզ գրում, բարի լույս Ինգա, Լիլիթ Հարությունյան, good morning Հակոբ եւ Մաշա, բարի օր ձեզ նույնպես, ուրախ ենք որ մեզ դիտում եք։ Իսպանիայում շատ հայտնի եւ հարգված երաժիշտ է Արան։ Կասկած չունենք, որ մեր բոլոր հայերը օտար ազգերի կողմից եւ օտար երկրներում շատ սիրված եւ հարգված են։ Եվ իհարկե բոլոր այն մարդիկ, ովքեր մեզ միացել են Facebook-յան միջոցով, ուզում եմ նշել, որ մեր հաղորդման գլխավոր հովանավոր Vegas Beauty Skin Center-ը անցկացնում է նմանատիպ վիկտորինա։ Գրեք մեզ, որտեղից եք մեզ միանում, մնացեք մեզ հետ հաղորդման ընթացքի ավարտը միջև եւ պատահականության սկզբունքով կընտրվի մի անձ, որը որ մեզ դիտում է, որը որ կլինի մեզ հետ, կգրի որտեղից է մեզ միացել եւ նա կստանա $25 gift card Vegas Beauty Skin Center-ի կողմից։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, մեզ դիտում եք։ Եվ իհարկե շարունակելով օրը, չմոռանանք ասենք, որ Armand հերոստանգերությունը եւ բոլոր Armand հերոստանգերության անձնակազմը շնորհավորում է բոլոր նրանց, ում ծննդյան օրն է այսօր։ Եղեք առողջ, եղեք ուրախ, երկար կյանք։ Մնացեք մեզ հետ։ Եվ չեն կարող չանրադառնալ, ուրեմն 2-3 օր առաջ Մաշա հիշում ես, որ մեզ գրեցին, որ փողոցներից ենք մենք խոսում, հա, մեր ուրեմն հերոստատիտողը մեզ գրեց, որ իսկ ինչի գրաված հողերի մեջ չկա մի հայկական փողոց։ Ուրեմն ասենք, որ Ստամբուլում քաղաքային խորհրդի որոշմամբ Սիսիլի թաղամասում մի փողոց վերանվանվեց Հրանդինքի անունով։ Նա գիտենք, որ Ակոս Թերթի խմբագիրն է եւ նրան սպանեցին թուրք ակտիվիստները հունվարի 19-ին 2007 թվականին։ Բայց փաստորեն Թուրքիայում էլ մենք ունեցանք հայ անունով հող, ասենք ասած։ Եվ իհարկե այդ ամենը ժամանակի ընթացքում շատանալու է, մեր հողերը մեծանալու են, մենք շատ մեծ հույսեր ունենք այդ ամենի հետ կապված։ Շարունակելով մեր եթերը, ունենք տեսահոլովակ դիտենք տեսահոլովակ ֆրանսահայ երգիչ Գարոյի կատարմամբ, ուրեմն Գարոն երկար տարիներ աշխատել է Սելին Դիոնի, համագործակցել է Սելին Դիոնի հետ եւ մենք ունենք շատ գեղեցիկ տեսահոլովակ, խնդրում եմ դիտեք։ C'est un mot qu'on dirait inventé pour elle. Quand elle danse et qu'elle met son corps à jour, telle un oiseau qui tend ses ailes pour s'envoler. Alors je sens l'enfer s'ouvrir sous mes pieds. J'ai posé mes yeux sous sa robe de guitare. À quoi me sert encore de prier Notre-Dame? Quel est celui qui lui jettera la première pierre? Celui-là ne mérite pas d'être sur terre. Oh Lucifer, oh laisse-moi rien qu'une fois glisser mes doigts dans les cheveux d'Esmeralda. Elle, est-ce le diable qui s'est incarné?
détourner les yeux du Dieu éternel. Qui a mis dans mon être ce désir charnel pour m'empêcher de regarder vers le ciel. Elle porte en elle le péché originel. La désirée fait-il de moi? Belle, malgré ces grands soins qui nous en sortent, la demoiselle serait-elle encore plus celle quand ses mouvements me font voir mon émerveil sous son jupon aux couleurs de l'arc-en-ciel. Ma homme de foi, j'irai cueillir la fleur d'amour d'Esmeralda. J'ai posé mes yeux sur sa robe de gitane. À quoi le zèle encore de prier notre dame? Quel est celui qui lui jettera la première pierre? Celui-là ne mérite pas d'être sur terre. Oh Lucifer, oh laisse-moi rien qu'une fois glisser mes doigts dans les cheveux d'Esmeralda. Դիտեցինք տեսա հոլովակը, դա ուրեմն Փարիզի Նոտրդամ դե Պարի, Փարիզի Աստվածամոր մյուզիկալ, հայտնի մյուզիկալից էր հատվածը։ Եվ իհարկե ուզում եմ նշել, որ նա նաև Ֆրանսիայում X Factor նախագծի, The Voice նախագծի ժյուրիների անդամներից մեկն է։ Եվ իհարկե բոլոր նրանք, ովքեր հենց նոր են միացել մեզ Facebook-յան միջոցով, ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ մեր հաղորդման գլխավոր հովանավոր Vegas Beauty Skin Center-ը առաջարկում է նմանատիպ վիկտորինա։ Գրեք մեզ, որտեղից եք մեզ միացել, մնացեք մեզ հետ միջև հաղորդման ավարտը եւ պատահականության սկզբունքով կընտրվի մի անձ, որը որ Vegas Beauty Skin Center-ի կողմից կստանա $25 gift card։ Եվ ուզում եմ նաև հիշեցնել, որ Vegas Beauty Skin Center-ը գտնվում է 5861 West Craig Road, համար 102 Las Vegas-ում։ Նրանք ձեզ կօգնեն ազատվել անցանկալի մազերից, օգտվում են նորագույն տեխնոլոգիայով, նորագույն սարքավորումները, խոսում են նաև հայերեն, կօգնեն ձեզ լուծել ձեր մաշկի հետ կապված խնդիրները եւ կսիրահարվեք ձեր մաշկին եւս մեկ անգամ։ Գովազդ մեր եթերում։ Giving up control, giving up control.
Walker's 25th home for the holidays is ready to begin. And this year, we're filling 35 homes with furniture for those in need in our community. If you know a family or individual in need, please write a letter explaining their situation and send it to me, Larry Altwitz, Walker Furniture, 301 South Martin Luther King Boulevard, 89106, or visit the Walker Furniture website to submit your letter. You can help us change someone's life and give a family hope for the future. Please send in your letters today. Thank you for calling Denim Revival. Hate to say goodbye to your favorite jeans? Well, now you don't have to, because Denim Revival is here for you. Mail us your jeans and our professionals will fix it right up. We offer you all kinds of alteration services, including invisible repairs, let-outs, taperings, and original hemming, or even have your own custom-made jeans. Quoted the best denim repair shop by GQ, Vogue Magazine, and LA Times. Denim Revival, your search for alteration and repair ends here. Ցանկալի առաջարկ Bestway Transportային ընկերության կողմից. Այսուհետ դուք կարող եք տեղափոխվել Los Angeles-ից Las Vegas եւ հակառակը շքեղ Mercedes մակնիշի ամենագնացներով եւ իհարկե գրագետ վարորդների օգնությամբ։ Տեղերը ամրագրելու համար պատվիրել նախապես զանգահարելով 818-447-7887 հեռախոսահամարով։ Դարձրեք ձեր ուղևորությունը հաճելի, մատչելի եւ բարձրակարգ Bestway Transportային ընկերության օգնությամբ։ 24 ժամ անդադար որակյալ երաժշտություն եւ կատարումներ, ցանկալի ձայներ եւ բազմաժանր երգեր ըստ ձեր տրամադրության։ Armand Radio Kayan, ձեր ողջ օրվա երաժշտական ուղեկից։ 821 North Lamb Boulevard հասցեում Las Vegas քաղաքում գործում է All City Pharmacy հաստատություն։ Բարձրակարգ եւ որակյալ սպասարկում, պրոֆեսիոնալ մասնագետների միջոցով, առողջության եւ բարեկեցիկ լինելու ձեր անհրաժեշտ ցանկացած դեպքը մեզ մոտ է։ Մեր կարգախոսը՝ լինել միշտ ձեր կողքին։ Ընդունում ենք տարբեր տեսակի ապահովագրություններ։ Ունենք անվճար առաքման ծառայություն։ Զանգահարեք 702 area code-ով 834-7704. All City Pharmacy. Ցանկացած դեպքում նա ձեզ կհաշվի։ It's grand opening weekend at the new Walker Furniture Superstore in Henderson. Shop, celebrate, and save. See our beautiful showroom, plus free food, entertainment, and shopping spree giveaways. Martin Luther King or Sunset and Marks in Henderson. Hi, I'm attorney Eric Palacios. If you or a loved one has questions regarding immigration, call my office at 444-7777. It's important to hire the right lawyer to take care of your immigration needs. Call 444-7777. Dentures will change your life. And at Smiles Today Dental, we now offer the lowest price in town. New dental implants can stabilize your loose dentures permanently. Call Smiles Today Dental for a free consultation. Բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, եւ իհարկե բարի երեկո բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ միացել են Եվրոպայից եւ Երևանից։ Ուրախ ենք, որ մեզ դիտում եք, ուրախ ենք, որ մեզ հետ եք եւ անցկացնում եք հաճելի եւ ուրախ ժամանակ մեր հետ միասին։ Եվ իհարկե շեշտենք էլի, որ այսօր ուրբաթ է, աշխատանքային վերջի օրը։ Հակոբ, ես էլ ասում եմ, ինչ եմ այսքան ուրախ, այսքան պոզիտիվ նստած եմ այստեղ։ Նոր հիշեցի, որ ուրբաթ է, վերջին օրն է, փորձում եմ Վերջին ուժերս հավաքելով ուրախ տրամադրություն փոխանցել մեր հերոստատի դողին, այնուհետև գնալ երկու օր եւ հանգստանալ։ Բայց մենք չենք կարող չանդառնալ մեր ամենօրյա լուրերին եւ մենք ունենք համառոտ լուրերի թողարկում։ Դիտենք։ Thank you.
Նիկոլ Փաշինյանը Սյունիքում է։ Եթե դեռ հարկերից գողանում են, շատ շուտով ոչ մի կոպեկ չի գողացվելու եւ բյուջեն մաքսիմալ արդյունավետ է ծախսվելու։ Սյունիք գյուղում հայտարարել է վարչապետի պաշտոնակատարը, բայց նաեւ նշել, որ ինչպես հեղափոխությունը միասին արեցին, մեծ փոփոխությունները եւս տնտեսության մեջ պետք է լինեն կառավարության եւ ժողովրդի ջանքերով։ Կառավարության ղեկավարից եւ նոր մարզպետից գյուղում սպասում են լավ ճանապարհ, բարձր թոշակ ու աշխատանք։ Որպեսզի ներդրողները մարդիկ ուրիշ տեղից հետաքրված լինեն, գա ներդրում անեն, գործարան բացեն, աշխատեն։ Նոր Հայաստանում կերտելու ենք հիանալի ապագա, հավատով լցվեք, դիմել է սյունեցիների նորանշանակ մարզպետ Հունան Պողոսյանը։ Այսօր Կապանի հանրահավաքում վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն անդրադառնալու է ոչ միայն քաղաքապետի ընտրություններին, այլև այս ընթացքում կուտակված բոլոր համապետական հարցերին, գրել է նա Facebook-յան իր էջում, խոստանալով բաց անմնացորդ եւ մանրամասն խոսակցություն ոչ միայն Կապանի, այլև Հայաստանի բոլոր քաղաքների ու գյուղերի մասին։ Այնպես որ ովքեր չեն գնալու Կապան, Փաշինյանն ասել է, նրանց կսպասի իր էջի ուղիղ եթերում։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը հոկտեմբերի 20-ին երկօրյա աշխատանքային այցով կմեկնի Լիբանան։ Այսի շրջանակում Նիկոլ Փաշինյանը հանդիպումներ կունենա Լիբանանի բարձրագույն ղեկավարության՝ նախագահ Միշել Աունի, վարչապետի պաշտոնակատար Սաադ Հարիրիի, խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրիի հետ։ Նախատեսված են նաև Նիկոլ Փաշինյանի հանդիպումները Լիբանանի հայ համայնքի ներկայացուցիչների եւ Արամ առաջին մեծի տանան Կիլիգիո կաթողիկոսի հետ, ինչպես նաև այցելություն Բեյրութի հայկական հոգևոր մշակութային կենտրոններ քրթական հաստատություններ։ Հայաստանի առաջին փոխվարչապետի պաշտոնակատար Արարատ Միրզոյանն իր Facebook-յան էջում բազմանշանակ գրառում է կատարել. «Անհնարին ոչինչ չկա. Վենետիկ 19-10-2018»։ Նշենք, որ Արարատ Միրզոյանի մասնակցությամբ Վենետիկի հանձնաժողովն այսօր քննարկում է Հայաստանի արտահերթ խորհրդարանական ընտրությունների եւ նոր ընտրական օրենսգրքի նախագծի հարցերը։ Թեմայի վերաբերյալ գրառում է կատարել նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մամուլի խոսնակ Վահան Կոստանյանը։ Ըստ օթում կախված լուրերի Վենետիկից դրական լուրեր են սպասվում գրել նա։ Ալավերդու պղնձաձուլական գործարանն այլևս չի գործում։ Աշխատակիցները փակել են միջպետական ճանապարհն ու Երևան-Թբիլիսի երկաթգիծը եւ պահանջում են միջոցներ ձեռնարկել, որպեսզի գործարանը շարունակի աշխատել։ Ըստ մամուլի փակման պատճառը ֆինանսական խնդիրներն են։ Հսկայական բարդքեր կուտակած գործարանը հնարավոր է դառնա ՎՏԲ Հայաստան բանկի սեփականությունը։ Կառավարությունն արդեն ունի մի շարք առաջարկներ եւ լուծումներ է փնտրում։ Facebook-յան էջում տեղեկացրել է փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանի մամուլի խոսնակը։ Հանդիպի Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանի հետ, իսկ այսօր երեկոյան փոխվարչապետի գրասենյակը կընդունի պղնձաձուլարանի աշխատակիցներին։ Շարմազանովը բացնամակ է գրել Փաշինյանին Ալավերդու պղնձաձուլարանի հնարավոր փակման խնդրով։ Այսօրվանից տեխնիկապես չի աշխատում Ալավերդու պղնձաձուլական գործարանը, տեղեկացրել է Շարմազանովը եւ կոչ արել վարչապետի պաշտոնակատարին անել հնարավորինն ու անհնարինը, որպեսզի Ալավերդու պղնձաձուլարանը շարունակի աշխատել։ Հակառակ պարագայում 650 ընտանիք կարող են բռնել արտագաղթի ճամփան։ Ալավերդու պղնձաձուլարանի փակումն անթույլատրելի է եւ հղի է լուրջ հետևանքներով։ Այս պայքարում ես լինելու եմ իմ համակաղակացիների կողքին, գրել է խորհրդարանի փոխնախագահը։ Գազի եւ էլեկտրաէներգիայի հարցով ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը պետք է բացահայտի սակագների իջեցման հնարավորությունը, նիստից հետո լրագրողներին ասել է հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանը։ Նրա խոսքով կառավարությունը եւ գազի ու լույսի բիզնեսը միշտ ձգտել են սակագինը չիջեցնել եւ հիմա խորհրդարանը պետք է ստուգի, արդյոք ստեղծվել են իրավապայմանագրային պայմաններ, որ բնականոն ողջամիտ կոմպրոմիս լինի սպառողների եւ արտադրողների միջեւ։ Ջրի կորուստներ ա եղել, ատոմակայանը նորմատիվից շատ ա կանգնել եւ այլ պրոբլեմներ ա եղել, անընդհատ միշտ վերջնական սպառոն ա վճարել։ Տարիներ շարունակ վերջնական սպառոն։ Հիմա մենք ուզում ենք հասկանալ, որ ամեն ինչ վերջնական սպառողի, ուրեմն վզին ա լինելու, նրա նայ ա լինելու, թե կա պայման, որ այդտեղ եղել ա։
Հանրապետական կուսակցությունն արտահերթի մասնակցելու որոշում դեռ չունի։ Արմեն պրեսի հետ զրույցում ասել է կուսակցության փոխնախագահ պատգամավոր Արմեն Աշոտյանը։ Նա հիշեցրել է երեք հրապարակված տեղեկությունը։ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ գործադիր Մարմինը քննարկել է ներքին քաղաքական օրակարգը, ներառյալ ընտրական օրենսգրքի նախագիծ, արտահերթին առնչվող հարցեր եւ ոչ ավելի։ Աշոտյանը հայտնել է, որ կուսակցությունում դեռ հետազոտում ծանր թեթև են անում իրավիճակը։ Ինքը եւ շատ այլ կուսակիցներ կողմ են մասնակցելու։ Նույնիսկ ռազմավարության նախագիծ են առաջարկել, բայց կան նաև դեմ արտահայտվողներ։ Իսկ որոշման համար ասել է, դեռ ժամանակ ունեն։ Արտահերթն անգամ նշանակված չէ, որևէ կուսակցություն ցուցակ չի հրապարակել, այնպես որ ամփոփել է պատգամավորը. Միշտ ապեցրեք, հանրապետականը ժամանակացույցի մեջ է։ Դեպի Փաշինյանը դռները բացած ԲՀԿ-ում շարունակում են հաշիվներ պարզել։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը կարծում է, ժամանակը ցույց կտա, թե ով է ճիշտ ինքը, որ չի դավաճանել իր սկզբունքները, թե Լովա Խաչատրյանը կամ Վահան Կարապետյանը, փոփոխական համակրանքով արդեն նախկին կուսակիցները։ Իսկ ելքի պատգամավոր Հովիկ Աղազարյանը քաղաքացիական պայմանագրի փոխադարձ համակրանքն է հայտնել Շիրակ Թորոսյանին։ Բոլորս նրա հանդեպ ունենք լավ վերաբերմունք, ասել է պատգամավորը։ Նա հստակեցրել է, թե ինչ կարող է սպասել հանրապետական ֆրակցիայի նախկին պատգամավորը այդ լավ վերաբերմունքից։ Շիրակ Թորոսյանը կարող է եւ չանդամակսել քաղաքացիական պայմանագրին, բայց լինել կուսակցության նախընտրական ցուցակում։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության տարածած զայնագրությունն ու դրան ուղեկցող տեքստը սադրանք են, ասված է Հրազդանի քաղաքապետի թեկնածու Սևակ Միքայելյանի նախընտրական շտաբի պետ Վահագն Գալստյանի հայտարարության մեջ։ Դպրոցի տնօրենները մոբիլիզացնելու տեղեկությունը հերքվում է հենց հրապարակված զայնագրության, որից ակնհայտ երևում է, որ տնօրենն ուղղակի անտեղյակ է հանրահավաքի մասին, գրել է Գալստյանը եւ նշել, որ պետք է պատասխանատվության ենթարկվի այն անձը, որը զանգահարել է տնօրենին եւ ներկայացել որպես պատգամավոր Սասուն Միքայելյանի օգնական, եւ որ իրենք հետամուտ են լինելու ստի կեղծիքի շուտ ապույտ բացահայտմանը Նոր Հայաստանում։ Հիշեցնենք, որ երեկ իրազեկ քաղաքացիների միավորումը ձայնագրություն էր հրապարակել որպես ապացույց, որ Միքայելյանի նախընտրական քարոզչության մեջ ներգրավված են համայնքային դպրոցների տնօրենները, որոնք հանրահավաքների են տանում ուսուցիչների եւ աշակերտների։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը սահմանադրական դատարանի դատավորի թափուր տեղի համար առաջադրել է Վահե Գրիգորյանի թեկնածությունը։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության հարցը կքննարկվի հոկտեմբերի 23-ին գումարվող ազգային ժողովի հերթական նիստերում, նշված է ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանի հայտարարության մեջ։ Մի քանի օրից խորհրդարանի պետաիրավական հանձնաժողովում, ապա նաև ընդհանուր նիստում կքննարկվի համաներման նախագիծը։ Այսօր լրագրողների հետ զրույցում ասել է արդարադատության նախարարի պաշտոնակատար Արտակ Զեյնալյանը։ Համաներումն ըստ Զեյնալյանի կլինի մեծ ու ընդարձակ, բայց քրեակատարողական հիմնարկները թեթևացնելու նպատակով չէ։ Դատապարտյալների եւ կալանավորների թիվը հիմա հասնում է 2930-ի։ Այսպիսի ցուցանիշ Հայաստանում չի եղել, նշել է Զեյնալյանը։ Սա մարդասիրական ակցիա է, որն իրականացվում է ապրիլյան իրադարձությունների լույսի ներքո, ասել է նա, ընդգծելով, որ համաներումը որևէ առնչություն չունի նախընտրական շրջանի հետ։ Նման բան ոչ իր, ոչ Փաշինյանի մտքով չի անցել, եւ դեռևս իր նախարար նշանակվելու օրերին նախագիծն արդեն պատրաստ է եղել։ Ես թվի վերաբերյալ, այո, ոչ, մոտավոր այս պայմանությամբ իրավունք չունեմ որևէ բան հայտարարելու։ Այն փակ է այդ քննարկումը, բայց ինչպես արդեն ասացի, շատ մեծ համաներում է, շատ ընդարձակ համաներում է, շատ մարդասիրական համաներում է։ Աչրեկով մեքենաներ ներգրող մոտ 100 քաղաքացի 3-3-ից Բագրատաշենի անցագետի տարածքում բողոքի ակցիա է անում։ Այսօր կես ժամ փակ է եղել անցագետի ճանապարհը։ Սահմանին արդեն 140-ից ավելի աչրեկով մեքենաներ են կուտակվել, որոնց մաքսատունը հրաժարվում է մաքսազերծել։ Ըստ ցուցարարների, խնդիրը ցակել է նախորդ իշխանության խաբեության պատճառով։ Աչրեկերի դեմ արգելքը օրինագծում եղել է ժամանակավոր մինչև հոկտեմբերի 1-ը, բայց երբ հաստատվել է օրենքը, պարզվել է ժամանակավոր բառը չկա։ Նախագծից հանվել է։ Ցուցարարները ուրիշունից պահանջում են նախ թույլատրել կուտակված մեքենաների մաքսազերծումը, ապա ընդհանրապես չեղարկել աչերի ներմուծման արգելքը։ Տրանսպորտի եւ կապի նախարարությունը, սակայն, որևէ տարբերակ չի կարող առաջարկել։ Երեք լրագրողներին նախարար Արշակյանն ասել է, որ բողոքի ակցիան ուշացած է, պետք է բողոքեին, երբ դեռ օրենքը չէր ընդունվել, այսօր արդեն օրենքն արգելում է եւ խնդիրը լուծելու հնարավորություն չկա։
Ոստիկանության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է Գյումրու Նանսենի անվան գիշերօթիկ հաստատության բակում հայտնաբերված երեխաների մոր ինքնությունը։ Նա Արարատի մարզի 18-ամյա բնակչուհի է, որը բերվել է ոստիկանության Մուշի բաժին։ Արարքի դրդապատճառները պարզվում են։ Կատարվում է քննություն։ Նախորդին երեկոյանը հազանգ էր ստացվել, որ հաստատության բակում հայտնաբերել են երկու բարուրված նորածին տղա երեխաներ։ Պոլիեթիլենային տոպրակի մեջ բարուրված նորածիններին հանձնել էին Գյումրի համայնքի Համակալության և հոգաբարձության հանձնաժողովի ներկայացուցչին նրանց հետագա խնամքը կազմակերպելու և համապատասխան հաստատությունում տեղավորելու համար։ Ամերիկացի դերասան և հեռուստավարող Ջոյ Բեհարը ABC News-ի եթերում հայտարարել է, որ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփը նոր Հիտլերի տեղ է ազատում, և աշխարհի բռնապետների հանդեպ Թրամփի բարեկամությունը քննադատելով հիշեցրել, որ Հոլոկոստի պատճառներից մեկն էլ հայոց ցեղասպանության անպատժելիությունն էր, հայտնում է Daily Caller-ը։ Հաղորդման ընթացքում քննարկվել է Սաուդի լրագրող Ջամալ Հաշոգիի անհետացման հարցը և Միացյալ Նահանգների դերն այս գործընթացում։ Ջոյ Բեհարն ասել է, որ Թրամփն արտոնություն է տալիս բոլոր բռնապետներին, և թե ինչի կարող է հանգեցնել այդ քաղաքականությունը։ Հիտլերի մասին եմ ուզում խոսել, նա 6 միլիոն հրեա է սպանել, կարծելով թե անպատիժ կմնա, որովհետև աշխարհն աչք էր փակել հայոց ցեղասպանության վրա, ասել է նա։ Թուրքական Յենի Շաֆակ բարբերականին հայտնի են դարձել սոսկալի մանրամասներ Սաուդցի լրագրող Ջամալ Հաշոգիի սպանության ձայնագրությունից։ Յենի Շաֆակի փոխանցումը Սաուդյան Արաբիայի հյուպատոսությունում հարցաքննության ժամանակ նախ փոկել են ընդդիմադիր լրագրողի մատները, որից հետո կտրել են գլուխը, իսկ թուրք քննիչները կրկին խուզարկել են հյուպատոսարանի տարածքը։ Նրանք համոզված են, որ լրագրողին ոչ թե սպանել են և մասնատել, այլ մասնատելով են սպանել, և այդ կտանքը տևել է 7 րոպե։ Նրանց վարկածով լրագրողին սպանելու համար Սաուդյան Արաբիայից Ստամբուլ մասնավոր օթանավով ժամանել է հատուկ խումբ, որի կազմում եղել է 15 անդամ՝ անվտանգության ծառայության աշխատակիցներ, զինվորականներ, քննիչներ և նույնիսկ մեկ դատական բժիշկ, բոլորը դիվանագիտական անձնագրերով։ Սաուդյան Արաբիան կտրականապես հերքում է լրագրող։ Հեռուստադիտողներ, դիտեցինք լուրերի թողարկումը, համառոտ, և չմոռանանք ասել, որ հոկտեմբերի 22-ից ARTN հեռուստաընկերության հետ համատեղ նոր նախագիծ է սկսվում Սփյուռքի առաջ, և այն կվարի մեր գործընկեր, մեր շատ սիրելի գործընկեր Գրիշա Սանդալյանը։ Եվ մենք տեսանք արդեն անոնսը մեր եթերում, մնացեք, դիտեք իհարկե, և նա մեր գործընկերն է եղել տարիներ շարունակ, և մենք շատ ուրախ ենք, որ համագործակցելու ենք իր հետ միասին։ Շարունակելով դրսում ապրող մեր հայ հայտիներից, ունենք գեղեցիկ տեսահոլովակ Սամվել Երվինյանի կատարմամբ, գիտենք, որ այդ ջութակահարը, հայտնի ջութակահարը ապրում է Լաս Վեգասում, և ուրեմն նա ելույթ է ունեցել հայտնի Յանի խմբի հետ, նա եղել է Յանի ջութակահարը, գլխավոր ջութակահարն է եղել, և ուսումը ստացել է Չայկովսկու անվան երաժշտական դպրոցում, այնուհետև կոնսերվատորիայում, և մենք ունենք գեղեցիկ տեսահոլովակ նրա կատարմամբ, դիտենք։ Thank you.
once again, Sandor Yervinian on violin. And Jason Carter on flugelhorn. Jacob. Գեղեցիկ կատարում էր Սամվել Երվինյանի և Յանի հետ, և չեմ կարող չասել, որ իմ հայրս էլ է պրոֆեսիոնալ ջութակահար, հիմա ստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց նա ջութակահար էր Հայաստանի ֆիլարմոնիկ օրկեստրում, և ուրեմն չեն կարող չանադառնալ մեր Facebook-յան ուրեմն դիտորդներին և գրողներին, և ասենք, որ Ջորժ Կարապետյանը Մադրիդից շահում է ուրեմն $25 gift card-ը, բայց Ջորժ ջան, չգիտեմ ոնց ես գալու, որ գնաս, նո սա իհարկե կատակ էր, բայց մենք ունենք արդեն շահող, և Մաշան կասի, թե ով է շահել, այսօր այսքան ենք պատրաստել ձեզ համար, սիրելի հեռուստադիտողներ, ունեցեք ուրախ շաբաթ կիրակի, մնացեք մեր հետ եթերում, և մենք կտեսնվենք երկու շաբթի ժամը 11-ին ուղիղ Արմաունթի եթերում, իսկ հիմա ես կփոխանցեմ Մաշային, և նա կներկայացնի ձեզ եղանակի տեսությունը, խնդրեմ Մաշա։ Շնորհակալություն Հակոբ, իհարկե եղանակը Լաս Վեգասում լինելու է բարձր, 81 աստիճան տաքություն, իսկ նվազագույնը կլինի 60, լինելու է քամի ամբողջ օրվա ընթացքում, և իհարկե Հենդերսոնում կլինի 82, այնուհետև կնվազի միջև 60 աստիճան, Boulder City-ում կլինի 79, այնուհետև կնվազի միջև 58, North Las Vegas-ում 81, կնվազի միջև 59, և թե Հենդերսոնում, թե Boulder City-ում, թե North Las Vegas-ում կլինի քամի, եթե պատրաստվում եք ձեր շաբաթ և կիրակի օրերը անցկացնել դրսում, քայլերով, ապա տակ հագնվեք, որպիսի լինեք մեզ հետ եթերում երկու շաբթի, այլ ոչ թե հիվանդ։ Եվ իհարկե ուզում եմ նշել, որ ունենք հաղթող այսօր, որը որ Արմինե Կակոյանն է, մեր մշտական դիտողը, շնորհակալ ենք ձեզ, որ մեզ հետ եք ամեն օր, դիտում եք մեզ և ձեր մեկ ժամը նվիրում եք մեր եթերին։ Կարող եք ձեր նվերքարտը ստանալ Vegas Beauty Skin Center-ից, որը որ գտնվում է 5861 West Craig Road, համար 102 Las Vegas-ում։ Այցելեք և խնամեք ձեր մաշկը և իհարկե ազատվեք անցանկալի մազերից, այսօր այսքան ենք պատրաստել ձեզ համար, իսկ մենք իհարկե կլինենք եթերում երկու շաբթի օրը, ժամը 11-ին, եղեք ուրախ, անցկացրեք ուրախ ձեր շաբաթ և կիրակի օրերը, կհանդիպենք երկու շաբթի, ստեսություն։ Обнимаю.
снов прозрачных, дай воды. Напиться нам за все года изгнания, за всех детей, что потеряла ты, за посланные небом испытания. Пусть вспыхнут свечи в тысячах церквей, в одной молитве станем на колени мы, и будет праздник на земле твоей, когда вернемся мы в свою Армению. Love is the essence of beauty. And at Vegas Beauty Skin Center, we love what we do. Fall in love with your skin again. From our laser services to eyebrow threading and facials, everything we do at Vegas Beauty Skin Center is about helping you look your best. Come to Vegas Beauty Skin Center, where every client is number one. Call 702-722-6464. LVAC members receive 20% off all services. Անչորժամ անդադար որակել երաժշտություն և կատարումներ, ցանկալի ձայներ և բազմաժանր երգեր ըստ ձեր դրամատուրգիայի։